վերջերս եմ տեսել, ինչ որ Նիկոլ Փաշինյանը որ մետրոյում բաներ, չէ, դեպք եղավ, բան, ինչ որ մարդիկ կային, որ տենց ասում էին՝ մենք աջակցում ենք Նիկոլ Փաշինյանին, իբր թե այդ աղջիկը ինչ որ, չգիտեմ, տվեց սպանել է, ինչ արել կամ չգիտեմ։ Այդ աղջիկը ուղղակի պնդում է։ Ամեն դեպքում մարդիկ կային, այն մի հատ չստացված բան կա, է, չեմ ուզում տենց վիրավորական արտահայտություն անեմ մեր եթերով, Լիաննա Զուրաբյան, ինչ որ ասմունքող, ինչ որ, չգիտեմ, Նոյեմբերյանում ինչ որ խնդիրներ ուներ։ Երեխուն դրել է ուսին, սենց, տեսել ես այդ վիդեոն։ Չեմ հիշում ճիշտն ասած։ Երեխուն դրել է այստեղ ուսին, սենց կողքը, գլուխը հանել է։ Խեղճ երեխա, ասենք մի 5-6 տարեկան, 8, լավ, դպրոցական ոնց որ ինչ որ 10 տարեկան։ Երեխուն դրել է սենց ուսին, սենց գլուխը, սենց խեղճ երեխեն ու սենց անում վիդեո։ Ես աջակցում եմ Նիկոլ Փաշինյանին այդ դեպքերի հետ կապված, ասենք, մը դու ով ես։ Այո։ Իսկի քո հարցերը չես կարող լուծես, քեզ, չէ, քեզ անչափահաս 15 տարեկան երեխան քեզ, ասենք, ապտակում։